Այն բանից հետո, երբ Վաշինգտոնը բարձրացրեց ներմուծման մաքսատուրքերը, չինական ինքնաթիռների արժեքը ԱՄՆ-ի համար ավելացավ 4.5 անգամ։ Այս մասին հայտնում են Չինաստանի վիճակագրական ծառայության տվյալները։ Նրանց տվյալներով ԱՄՆ արտահանված 4 չինական ինքնաթիռների արժեքը հասել է 477.2 միլիոն դոլարի կամ 119.3 միլիոն դոլարի մեկ ինքնաթիռի համար։ 2024 թվականին Չինաստանը 9 ինքնաթիռ է վաճառել ԱՄՆ-ին 234.1 միլիոն դոլարով։ Դրանից ամենաթանկն արժեցել է 47.3 միլիոն դոլար, իսկ մեկ ինքնաթիռի միջին արժեքը կազմել է մոտ 26 միլիոն դոլար։ Այսպիսով, մեկ տարվա ընթացքում չինական ինքնաթիռները ԱՄՆ-ում թանկացել են 4.6 անգամ կամ 359%-ով։ Եվրամիության պաշտոնյաները զգուշացրել են Վիետնամին Միացյալ Նահանգների հետ առևտրային բանակցություններում զիջումների չգնալ ի վնաս եվրոպական շահերի։ Այս մասին հայտնում է Reuters-ը, վկայակոչելով պաշտոնյաներին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի Վիետնամ այցից առաջ եվրոպացի պաշտոնյաները երկրին զգուշացրել են զգույշ լինել Սպիտակ տան հետ զիջումների գնալու հարցում, ասվում է զեկույցում։ Գործակալության տվյալներով Վիետնամի առաջնորդներն ասել են, որ Եվրոպայի համար ԱՄՆ-ի հետ Վիետնամի անբարենպաստ գործարքները կարող են վտանգել ասիական երկրների հարաբերությունները ԵՄ-ի հետ։ Ամերիկյան ազդեցիկ The Hill հրատարակությունը ներկայացրել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին փոխարինողի դերի համար 7 հնարավոր հավակնորդների ցուցակը 2028 թվականի ընտրություններում հանրապետականների կողմից առաջադրվելու համար։ Այդ ցուցակում ընդգրկելով նրա ավագ որդուն, տեղեկացնում է Armen Press-ը։ Թրամփի ավագ որդին Դոնալդ Թրամփ կրտսերը անցյալ շաբաթ ակնարկել էր, որ չի բացառում հնարավոր մասնակցություն ընտրությունների Սպիտակ տնից իր հոր հեռանալուց հետո, ասվում է հրապարակման մեջ։ Նախագահ Թրամփին ավելի վաղ ակնարկել էր փոխնախագահ Ջեդի Վենսի եւ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի թեկնածությունները։ Կարծում եմ, որ Վենսը ֆանտաստիկ փայլուն տղա է, ասել էր ԱՄՆ նախագահ NBC-ին տված հարցազրույցում։ Մարկոն հրաշալի է, նրանցից շատերն են հրաշալի, ես նաեւ հսկայական միասնություն եմ տեսնում, բայց անշուշտ կարելի ասել, որ երբ ինչ-որ մեկը փոխնախագահ է, եթե այդ մարդն աչքի է ընկնում, կարծում եմ այդ մարդն առավելություն կունենար։ Ռուսական բանակը կկարողանա հարվածներ հասցնել Ուկրաինային օգտագործելով մինչև 1000 անօդաչու թռչող սարք, ԱԹՍ։ Այս մասին հայտնում է The Economist բրիտանական հրատարակությունը վկայակոչելով աղբյուրներին։ Հրատարակության համաձայն Ուկրաինայի գլխավոր խնդիրը ռուսական անօդաչու թռչող սարքերի քանակն է, որոնց հակաօդային պաշտպանության համակարգերը չեն կարողանում գլուխ հանել։ Հոդվածում նշվում է, որ եթե անգամ ուկրաինական բանակին հաջողվի կայունացնել առաջագիծը, հակաօդային պաշտպանության հետ կապված դժվարությունները միայն կմեծանան։ Պաշտպանության հարցերով Եվրահանձնակատար Անդրիուս Կուբիլիուսը հայտարարել է, որ Ռուսաստանը չունի այն ուժը, որը վերագրվում է իրեն եւ հետեւաբար չի կարող գերակայություն ձեռք բերել ուկրաինական հակամարտությունում։ Նրա խոսքերը մեջբերում է LRT-ն։ Ռուսաստանն այնքան ուժեղ չէ, որքան երբեմն ենթադրվում է եւ ես չեմ տեսնում Ռուսաստանի մեծ հզորության որևէ ապացույց, ասվում է Կուբիլիուսը։ Միաժամանակ նա դժվարացել է պատասխանել, թե ինչպես կզարգանա հակամարտությունը, նշելով, որ իրականությունն ինքնին խոսուն է։ Եվրահանձնակատարը նշել է, որ ստեղծված իրավիճակից միակ ելքը Մոսկվայի վրա ճնշումների ավելացումն է եւ Ուկրաինային աջակցելու շարունակականությունը։ Նրա խոսքով 3 տարվա առճակատումից հետո Ուկրաինան գոյատևեց եւ Ռուսաստանը չի կարողանա հաղթել հակամարտությունը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը սոցցանցերում հայտնել է, որ լավ հեռախոսազրույց ունեցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Գրառման մեջ նա նշել է, որ Եվրամիությունն եւ ԱՄՆ-ն ունեն աշխարհում ամենակարևոր եւ սերտ առևտրային հարաբերությունները։ Ֆոն դեր Լեյենն ընդգծել է, որ եվրոպական երկրները պատրաստ են արագ եւ վճռականորեն առաջ շարժվել ԱՄՆ-ի հետ առևտրային գործարքի շուրջ բանակցություններում։ Մեզ անհրաժեշտ կլինի մինչև հուլիսի 9 ժամանակ լավ գործարքի հասնելու համար, ասել է Եվրահանձնաժողովի ղեկավարը։ Մայիսի 26-ին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը մեկնել է Շվեյցարիա, մասնակցելու եկեղեցիների համաշխարհային խորհրդի եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցու կողմից կազմակերպված կրոնական ազատություն, հայկական հոգեվոր մշակութային եւ պատմական ժառանգության պահպանումը Արցախում խորագրով միջազգային համաժողովին։ Վեհափառ հայրապետը ժողովականներին հղելու է իր ուղերձը։
Ռազմական փորձագետ Կարեն Վրդանեսյանը Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում անդրադարձել է ԿՊԱ-ական падգամավոր Հայկ Սարգսյանի նախաձեռնությանը, որը հնարավորություն է տրվում որոշակի գումար վճարելու դիմաց ազատվել զինվորական ծառայությունից։ Ըստ Վրդանեսյանի, այս նախագծով Փաշինյանի հետ առնչվող գերհարուստները ստանում են հնարավորություններ, որոնք նախկինում չեն եղել։ Ես այս օրինագծում մի քանի խնդիր եմ տեսնում։ Առաջինը դա ըստ էության սահմանադրության մեջ ամրագրած պետրականության արգելքի խախտում է, իսկ դրսետրականությունը նաև օրինակ ըստ մարդու գույքային ցենզն է, կամ սոցիալական ծագումը, եւ ստացվում է, որ նրանք ովքեր չունեն ունեցվածք պարտադիր պետքա ծառայեն, իսկ նրանք ովքեր ունեն բավականաչափ ակտիվներ, գույք կարող են եւ ազատվել ծառայությունից վճարի դիմաց։ Սա արդեն հակասահմանադրական է։ Երկրորդը հաշվի առնելով, թե աշխարհաքաղաքական ինչ իրավիճակում է գտնվում Հայաստանը, երբ մեր հարևանները ամենօրյա ռեժիմով սպառնում են Հայաստանին պատերազմով, եւ մենք վերջի հենց հայ իշխանությունների օրոք բազմաթիվ ռազմական գործողություններ ենք տեսել, որոնք աղետալի են ավարտվել։ Մենք պետք է հասկանանք, որ երկրի պաշտպանությունը բոլորի գործն է։ Ու այստեղ շատ սխալ ուղերձ բնակչության է, որ հայրենիքը պաշտպանելը ստացվում է աղքատների գործն է։ Իրական ոչ թե աղքատների, այլ ազնիվ աշխատող մարդկանց է, այդպես է ստացվում աշխատավորների, որոնք ամեն օր աշխատում են, տառապում են, հետո իրենց ոչ միայն իրենց որդիներն են ծառայելու, այլև որպեսզի բացերը լրացնեն, որպեսզի զինուժի պակասը լրացնեն, իրանց էլ տանելու են պահեստազորի այդ հավաքների։ Այդ հավաքների անունը դնում են վարժական հավաքներ, բայց ըստ էության այդ հավաքների մեծ մասը մարտական հերթապահություն է, ոչ թե վարժանքներ։ Այսինքն շատ կոպիտ եթե հաշվենք, սա կոպիտ հաշվարկ է, բայց մեկ այդպիսի ծառայությունից ազատվածի տեղը լրացնելու համար առնվազն 22 պահեստազորային պետք է կանչվի պահեստազորի հավաքների, այդ նույն մարտական հերթապահությունը լրացնելու համար։ Հայաստանի համար կարևոր է, որ ապաշրջափակումը տեղի ունենա տարածաշրջանի երկրների սուվերենության եւ իրավազորության հիմքի վրա, ինչը նաեւ շատ կարևոր է խաղաղության կոնտեքստում։ Երևանյան երկխոսություն երկրորդ միջազգային ֆորումի ժամանակ հայտարարել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Նա նշել է, որ Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը տնտեսական նախագիծ է, որի նպատակն է ապաշրջափակել Հարավային Կովկասի տարածաշրջանի հաղորդակցությունները։ Հայաստանի կառավարությունն այս առաջարկը ներկայացրել է տարածաշրջանային երկրներին, ինչպես նաև գլոբալ համայնքին ներգրավել այս նախագծում, ինչը բարգավաճում եւ կայունություն բերելու մեծ հնարավորություններ ունի, ասել է Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքով ապաշրջափակման կոնտեքստում Հայաստանը կարևոր է համարում հավասարության եւ փոխադարձության սկզբունքները, որով ըստ նրա սրանք են հիմնական սկզբունքները, որոնք հնարավորություններ են ստեղծում բոլորի, ոչ թե առանձին երկրների համար։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը փոխադարձ այցով կմեկնի Սլովակիա։ Հայաստանի եւ Սլովակիայի վարչապետերի համատեղ մամուլի ասուլիսին Փաշինյանը հայտարարել է, որ ընդունել է Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոյի հրավերը։ Մենք արդեն հասցրեցինք պայմանավորվել, որ առաջիկա հնարավոր այցը կլինի շարունակությունն այս այցի, որպեսզի հնարավորություն ունենանք անդրադառնալու այն հարցերին, որոնք առիթ ունեցանք արդեն ձևավորելու, ասել է Փաշինյանը։ Նա նաեւ նշել է, որ Սլովակիայի վարչապետի այցը Հայաստան շատ խոսուն վկայություն է երկու երկրների միջև ակտիվ քաղաքական երկխոսության եւ շնորհակալություն է հայտնել այն աջակցությունների համար, որ վերջին տարիներին Սլովակիան տրամադրել է Հայաստանին։
Մի խումբ իրավապաշտպանների եւ քաղաքասարակության ներկայացուցիչներ Երևանյան երկխոսություն 2025 համաժողովին Գրեգ Օլիֆանտի մասնակցության անընդունելիության վերաբերյալ հայտարարություն են տարածել։ Խստորեն դատապարտում ենք ՀՀ արտաքին գործերի նախարարության կողմից կազմակերպվող Երևանյան երկխոսություն 2025 համաժողովի շրջանակում Գրեգ Օլիֆանտի այցը Հայաստան, ով այս տարվա ապրիլին մասնակցել է ադրբեջանական Ադա համալսարանի 7-րդ քաղաքական ֆորումին, որն անցեկացվել օկուպացված Ստեփանակերտում, Արցախի պետական համալսարանի շենքում։ Մինչ հայ իրավապաշտպաններն ու քաղաքասարակության անդամները բոլոր ջանքերը գործադրում են խստորեն դատապարտելու նման անձանց այցը էթնիկ զտումների ենթարկված Արցախ եւ առավել եւս նման միջոցառումների անցկացումը այնտեղ, ՀՀ ԱԳՆ-ն ինքն է հրավիրում այդ անձանց Երևան, լուռ ընդունելով եւ ողջունելով նման այցերի թույլատրելիությունը։ Պահանջում ենք արտգործնախարարությունից հստակ պարզաբանում տալ, թե ինչու է նշված անձը հրավիրվել համաժողովին, ինչպես նաեւ անհապաղ կերպով չեղարկել այդ անձի մասնակցությունը նշված միջոցառմանը, նշված է հայտարարությունում։ Հայտարարության տակ ստորագրել են իրավապաշտպաններ Սիրանուշ Սահակյանը, Արաքս Մելքոնյանը, Արփիե Ավետիսյանը, Գառնիկ Քերքոնյանը, փաստաբան Արա Ղազարյանը, ՀՀ նախկին ՄԻՊ Արման Թաթոյանը, Արցախի ՄԻՊ Գեգամ Ստեփանյանը, Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Մեկնարկել է Ֆրանսիայի ԱԳ նախարար Ժան-Նոել Բարոյի պաշտոնական այցը Հայաստան։ ԱԳՆ-ում կայացել է նախարար Արարատ Միրզոյանի եւ Ժան-Նոել Բարոյի առանձնազրույցը։ Երևանում մայիսի 26-ին մեկնարկել է Երևանյան երկխոսություն 2025 միջազգային համաժողովը։ Բացման խոսքով հանդես է եկել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համաժողովին մասնակցում են նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կառավարության այլ անդամներ եւ պաշտոնյաներ։ Երկօրյա պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն է ժամանել Սլովակիայի Հանրապետության վարչապետ Ռոբերտ Ֆիցոն։ Համաժողովին մասնակցում են նաև Չեռնոգորիայի արտաքին եւ եվրոպական գործերի փոխվարչապետ Ֆիլիպ Իվանովիչը, Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիյարտոն, ինչպես նաև Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոն։ Ֆորումի ժամանակ իր ելույթում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Ադրբեջանի հետ հարաբերություններին եւ խաղաղության պայմանագրին։ Նա ընդգծել է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը լուծում է բոլոր հնարավոր խնդիրները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ադրբեջանի հետ կարողացել ենք համաձայնեցնել խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագիծը։ Փաստաթուղթը վերջնական տեսքի ենք բերել եւ ավարտել ենք նախագծի շուրջ բանակցությունները։ Եթե սահմանադրական դատարանը որոշի, որ խաղաղության պայմանագիրը չի համապատասխանում մեր սահմանադրությանը, ապա այդ դեպքում ես կնախաձեռնեմ սահմանադրական փոփոխություններ։ Խաղաղության գործընթացն ու խաղաղության պայմանագիրը չպետք է բաց թողնվեն, ասել է վարչապետը։ Փաշինյանը նշել է նաեւ, թե հասարակությանը կհամոզեն, որ այդ փոփոխություններն արվի, որպեսզի Հայաստանը հասնի տևական խաղաղության։ Ազգային ժողովում չեղարկվել է վճարի դիմացին որական ծառայությունից ազատվելու մասին նախագծի քննարկումը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանը նշել է, որ պատճառը այլ հրատապ քննարկման հարցերն են։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանն էլ, ով նախագծի հեղինակն է, նշել է, թե հանրային լայն շրջանակները մեծ սպասում ունեն նախագծից։ Ցավում եմ, որ որոշում է կայացվել նիստը հետաձգելու, քանի որ օրենքի նախագծի մեկ օր շուտ ընդունումը կանխելու է Հայաստանից արտագաղթ եւ քաղաքացիությունից հրաժարվելու արատավոր երևույթը, որ մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք եւ այն խեղված վիճակը, որը առկա է զորակոչի համակարգում։ Հետամուտ պետք է լինենք, որպեսզի մինչեւ առաջիկա զորակոչի օրը, այսինքն մինչեւ հուլիսի սկիզբ օրենքը ընդունվի երկու ընթերցումներով եւ մտնի օրինական ուժի մեջ, իր հետ բերելով բոլոր այն դրական հանգամանքները, որոնք ես նշել եմ, ասել է նա։ Հիշեցնենք, որ որոշման նախագծի համաձայն առաջարկվում է սահմանել 24 ամսից պակաս ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն, 1 ամիս ժամկետով ծառայություն անցնելու դեպքում 20 միլիոն դրամ եւ 6 ամսով ծառայություն անցնելու դեպքում 15 միլիոն դրամ պետբյուջե վճարելու պայմանով։ Փաշինյանն ուզում է ստեղծել աղքատների բանակ։ Այս մասին Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում ասել է ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։ Նա նշել է, որ Հայաստանի իշխանությունների պատկերացումներում հզոր բանակ չկա, ուստի շարժվում են ապառազմականացման ճանապարհով։ Կրկահաճո իշխանության համար խաղաղության օրակարգը ըստ իրենց անխուսափելի մի բան է, ամեն ինչ հանձնելով, ամեն ինչ զիջելով, խաղաղություն են բերում իբր։ Ապա իրենց կոնցեպտի մեջ, իրենց ընկալումներում գոյություն չունի հզոր բանակի պատկերացում, չկա հզոր բանակի հեռանկար, որովհետև իրենք ըստ իրենց բերում խաղաղություն, խաղաղության օրակարգում չպետք է լինի իմաստիկ, իբր իմաստ չունի ավելի մարդանակ հզոր բանակի կարևոր լինելը։ Իհարկե բացահայտ այդ մասին չեն ասում, բայց իրենց արարքները, իրենց ձեռագիրը հուշում է, որ իրենք հենց այդ
կոնցեպտի կողմնակիցն են։ Ադրբեջանն էլ պահանջում է ռազմականացում ներհատել։ Հիմա այս բարեփոխում ասվածի լոգիկան իրենք քողարկում են իքր բանակի համար օգտակար ինչ-որ հեռանկարով, այդ շղարշով, իբր թե գումարներով ունելու են ավելի բանակի մարզունակությանը բարձրացնելուն եւ այլն, բայց իրականում տեսեք, բանակը քանդելու, բանակը ավերելու, բանակին բարոյական հարված, ոչ միայն բարոյական հարված հասցնելու ամենակարճ ճանապարհն է հնարավորություն տալը, որ ով ավելի միջոցների տեր է իր երեխային արտոնյալ կարգով ծառայի։ Ըստ էության իրենք հիմա գումարով հնարավորություն են տալիս, որպեսզի մարդկանց մի ինչ-որ հատված իրենց երեխեքին ծառայության տա արտոնյալ տարբերակով։ Ինչ է ստացվում, մի շատ նվաստացնող, շատ բացասական ու վտանգավոր բարոյահոգեբանական աուրայով արտահայտություն կա աղքատի բանակ։ Կայացել է Բագրատ Սրբազանի «Ինքներս մեզ հաղթելով» գրքի շնորհանդեսը։ Գիրքն ուղեցույց է Հայաստանի շուրջ ծանրացած մարտահրավերներին դիմակայելու, ավելի ամուր եւ հոգեվոր արժեհամակարգով Հայաստան կառուցելու մասին։ Թե ինչ պետք է անի հայոց եկեղեցին պետական կառավարման համակարգի եւ ազգային ինստիտուտների բարելավման համար, ինչպես պետք է պետությունն օգտագործի եկեղեցու ներուժն ու հավատի ուժը։ Մայիսի 25-ի կեսգիշերից մինչև առավոտյան ժամը 7-ը Ռուսաստանի տարբեր շրջանների երկնքում ոչնչացվել են 110 ինքնաթիռ անօդաչու թռչող սարքեր, որոնք ուղղված են երկրի տարբեր շրջաններին։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Անօդաչու թռչող սարքերի ամենամեծ ակտիվությունը գրանցվել է Տուլայի շրջանում, որտեղ խոցվել է 16 սարք։ Բրյանսկի եւ Կալուգայի մարզերում ոչնչացվել է 14 անօդաչու թռչող սարք, Մոսկվայի մարզում եւ Թվերի մարզում 13, Բելգորոդի եւ Կուրսկի մարզերի երկնքում ոչնչացվել են 10 ԱԹՍ։ Բացի այդ, Օրիոլի մարզում խոցվել է 8 անօդաչու թռչող սարք, 7-ը Ղրիմի հանրապետության տարածքում։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության տվյալներով մեկական սարք ոչնչացվել է նաեւ Լիպեցկի, Նիժնի Նովգորոդի եւ Նովգորոդի մարզերում, իսկ երկուսը Սմոլենսկի մարզում։ Տուժածների մասին հաղորդագրություններ չեն եղել։ ԱՄՆ կառավարությունը որոշել է դուրս բերել իր զորքերի մեծ մասը Սիրիայից, ծրագրելով զինվորներին թողնել միայն մեկ ռազմաբազայում որպես խորհրդանշական ներկայություն։ Այս մասին գրում է թուրքական Թուրքիա թերթը, հղում անելով ազգային անվտանգության գործակալություններին։ Հրատարակությունը նշում է, որ այս որոշման հիմնական պատճառը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի մերձավոր արևելքի խնդիրներին միջամտելու դժկամությունն է։ Ըստ հոդվածի, ամերիկացի առաջնորդը վախենում է, որ սա որևէ էական օգուտ չի բերի Վաշինգտոնին։ Մալթայի վարչապետ Ռոբերտ Աբելան հայտարարել է, որ իր երկիրը մոտ ապագայում կճանաչի Պաղեստինի անկախությունը։ Մալթայում արդեն Պաղեստինի դեսպան կա եւ 2024 թվականին երկիրը պաշտպանել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևը, որը ճանաչում է Պաղեստինի կազմակերպությանը լիիրավ անդամակցության իրավունքը, բայց դեռ պաշտոնապես չի հայտարարել Պաղեստին պետության ճանաչման մասին։ Ըստ Աբելայի հայտարարությունը կհրապարակվի հունիսի 20-ին Սաուդյան Արաբիայի եւ Ֆրանսիայի կողմից ՄԱԿ-ի աջակցությամբ կազմակերպված միջազգային համաժողովում։ Մալթայի իշխանությունների ներկայացուցիչները հասկացրել են, որ իրենց երկիրը միակը չի լինելու, որը կհայտարարի Պաղեստինի ճանաչման մասին համաժողովում։ Ըստ Աքսիոսի, Ֆրանսիան նույնպես մտադիր է հունիսին ճանաչել Պաղեստինի անկախությունը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոսել է 2025 թվականի ապրիլին առաջիկա ամիսներին նման հայտարարություն անելու պլանների մասին։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը ենթադրել է, որ բուֆերային գոտին կզբաղեցնի Ուկրաինայի գրեթե ամբողջ տարածքը, եթե Բանդերայի ռեժիմին ռազմական օգնությունը շարունակվի։ Քաղաքական գործիչ իր Telegram ալիքին կցել է տեսանյութ, որում երևում է, թե ինչպես է կարմիրով նշված բուֆերային գոտին աստիճանաբար գրավում կապույտով նշված Ուկրաինայի ամբողջ տարածքը։ 14 վայրկյան տևողությամբ տեսանյութի վերջում Ուկրաինայի մեծ մասը ներկված է կարմիր գույնով։ Կապույտ գույնի մի փոքր տարածք մնացել է միայն Լեհաստանի մոտակայքում։ Եթե Բանդերայի ռեժիմին ռազմական օգնությունը շարունակվի, բուֆերային գոտին կարող է այսպիսի տեսք ունենալ, գրել է Մեդվեդևը հրապարակված տեսանյութի տակ։
Իսրայելական ռազմական գործողությունների հետևանքով Գազայում պաղեստինցի զոհերի թիվը մոտենում է 54,000-ի։ Ինչպես հայտնել է Գազայի առողջապահական գերատեսչությունը, մասնավորապես վերջին 24 ժամվա ընթացքում հիվանդանոցներում գրանցվել է 38 զոհ, ինչպես նաև 204 վիրավոր։ Հաղորդագրության համաձայն նշված վիճակագրությունը չի ներառում հյուսիսային Գազայի հիվանդանոցների տվյալները, պայմանավորված դրանց հասանելիության խնդրով։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու դիվանագիտական թուլությունը հանգեցրել է Կիևի կողմից ռազմական նախաձեռնության կորստին, ինչպես նաև Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի միջև հարաբերությունների բարելավմանը։ Այս մասին հաղորդում է պորտուգալական Público թերթը։ Զելենսկին գիտակցում է իր թուլությունը դիվանագիտության մեջ, քանզի բանակցային գործընթացում ռազմական նախաձեռնությունը պատկանում է Ռուսաստանին։ Արտաքին ավելի ուժեղ եւ ազդեցիկ խաղացող ԱՄՆ-ն ուզում է հաստատել արագ խաղաղություն, նույնիսկ եթե դա ձեռնտու է Մոսկվային։ Գրում է Պարբերականը։ Նյութի հեղինակները նշել են, որ եթե ԱՄՆ-ն դադարի ջանքեր գործադրել ուկրաինական ճգնաժամի կարգավորման ուղղությամբ, ապա դա լավագույն միջոցը կլինի արագացնելու Ուկրաինայի հանձնումը Ռուսաստանին։ Ինչպես հայտնել ենք, Ուկրաինայի արտաքին գործերի նախարարության ղեկավար Անդրեյ Սիբիկան այցով ժամանել է Ադրբեջան։ Նա արդեն հանդիպումներ է ունեցել Իլհամ Ալիևի եւ էկոնոմիկայի նախարար Ջաբարովի հետ։ Մենք անկեղծ եւ մանրամասն զրույց ունեցանք ուկրաինա-ադրբեջանական երկկողմ հարաբերությունների եւ միջազգային օրակարգի հիմնական հարցերի շուրջ։ Հատուկ ուշադրություն դարձվեց ռուսական ագրեսիային վերջ դնելու եւ արդար ու տևական խաղաղության հասնելուն։ Ես անձամբ շնորհակալություն հայտնեցի նախագահ Ալիևին, Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը աջակցելու, ինչպես նաեւ ձմռանը մարդասիրական եւ էներգետիկ օգնության տրամադրման համար։ Մենք քննարկել ենք Ուկրաինա-ադրբեջանական ռազմական գործընկերության զարգացման հետագա քայլերը։ Այս համատեքստում մեծ նշանակություն կունենա Ադրբեջանի մասնակցությունը Ուկրաինայի վերականգնմանը նվիրված համաժողովին, որը կկայանա հուլիսի 10-ից 11-ը Հռոմում։ Այս մասին ասվում է Ուկրաինայի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Հռոմի Պապ Լևոն 14-ին հրավիրել է այցելել կազմակերպություն, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի մամուլի խոսնակի տեղակալ Ֆարհան Հաքը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մասնավորապես պատրաստակամություն է հայտնել զարգացնելու միավորված ազգերի կազմակերպության եւ Սուրբ Աթոռի միջև համագործակցությունը։ Գլխավոր քարտուղարը հրավիրել է Նորին Սրբությանը այցելել միավորված ազգերի կազմակերպություն։ Նա անհամբեր սպասում է Նորին Սրբության հետ հանդիպմանը, քննարկելու համատեղ ջանքերը մեր անհանգիստ աշխարհում ընդհանուր արժեքները առաջ մղելու համար, ասել է Հաքը։ Համբուրգի կենտրոնական կայարանում դանակով հարձակման զոհերի թիվը հասել է 12-ի 3-ի կյանքը վտանգի տակ է, հայտնում է NDR-ը։ Հրշեջ ծառայության խոսակի խոսքով 3 մարդ ստացել է կյանքին սպառնացող վնասվածքներ, 3-ը լուրջ, իսկ 6-ը թեթև վնասվածքներ, հաղորդում է NDR-ը։ Ավելի վաղ Bill թերթը հայտնել էր, որ 8 մարդ վիրավորվել է, իսկ 1 կին ձերբակալվել։ Իր հերթին քաղաքային ոստիկանությունը մինչ այժմ միայն հաստատել է այն փաստը, որ կայարանում ուժեղացված ծառայություն է իրականացվում։ ՄԱԿ-ը ողջունում է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև գերիների փոխանակումը եւ հույս ունի, որ այն կշարունակվի, հայտարարել է համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարի մամուլի խոսակի տեղակալ Ֆարհան Հաքը։ Մենք հույս ունենք, որ ռազմագերիների փոխանակումը կշարունակվի եւ կդառնա իրավիճակի լիցքաթափմանն ուղղված ընդհանուր ջանքերի մի մասը, ասել է Հաքը պատասխանելով ՌԻԱ Նովոստիի հարցին։ Ռուսաստանը վերադարձել ուկրաինական գերությունից 270 զինծառայող, ինչպես նաեւ 120 քաղաքացիական անձիկ, այդ թվում Ուկրաինայի զինված ուժերի կողմից գերեվարված Կուրսկի մարզի քաղաքացիական անձանց։ Փոխարենը ուրբաթ օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ուկրաինացի 270 ռազմագերի եւ 120 քաղաքացիական անձ է փոխանցվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշել է, որ վերադարձված ռուս զինծառայողներն ու քաղաքացիական անձիկ այժմ գտնվում են Բելարուսում եւ նրանց տրամադրվել է անհրաժեշտ հոգեբանական եւ բժշկական օգնություն։ Ռուսական կողմի նախաձեռնած լայնածավալ փոխանակումը նախատեսվում է շարունակել առաջիկա օրերին։ Բաքվում տեղի է ունեցել Արցախի գերեվարված առաջնորդների դատավարության հերթական նիստը։ Այսօր հարձակվել է Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների Հարությունյանը խոսել է 2020 թվականին Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի անվտանգության խորհուրդների համատեղ նիստին մասնակցելու մասին։ Նա ասել է, որ 2020 թվականին ցանկանում էր բանակցել Ադրբեջանի հետ եւ վերջնական համաձայնության հասնել։ Հաջորդ դատական նիստը կկայանա մայիսի 26-ին։ Հիշեցնենք,
Օրինակ, հունվարի 17-ից Ադրբեջանում ընթանում է Արցախի նախկին ռազմաքաղաքական առաջնորդների գործով դատավարությունը։ Մեղադրյալների թվում են նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայք Հարությունյանը, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը եւ այլք։ Նախկին պետնախարար եւ բարերար Ռուբեն Վարդանյանի գործը քննվում է առանձին վարույթով։ Այսօր ժամը 10:40-ի սահմաններում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները Մարմարի գետում Հրազդան ջեկի մոտակա կամրջի մոտ հայտնաբերել են մայիսի 4-ից որոնվող երեխայի դին։ Այս մասին գրել է ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը։ Ցավակցում ենք փոքրիկի հարազատներին, համայնքի բնակիչներին, կիսում կորուսյան ծանր վիշտը, գրել է նա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ուրբաթ օրը ստորագրել է մի շարք գործադիր հրամանագրեր, որոնք ուղղված են երկրի միջուկային էներգիայի արդյունաբերության արագացմանը, այդ թվում նոր ռեակտորների համար կարգավորիչ պահանջների մեղմացմանը եւ միջուկային էներգիայի արդյունաբերության եւ պաշտպանության նախարարության միջև համագործակցության ամրապնդմանը։ Սպիտակ տան կողմից միջոցառման հերարցակման համաձայն ամերիկացի առաջնորդը Օվալաձև աշխատասենյակում կայացած արարողության ժամանակ ստորագրել է ընդհանուր առմամբ 4 փաստաթուղթ։ Մեր առաջին հրամանը վերաբերում է պաշտպանական օբյեկտների, ինչպես նաև արհեստական բանականության վրա կենտրոնացած օբյեկտների համար անհավանական քանակությամբ էներգիայի անհրաժեշտությանը։ Այս հրամանը կարագասի նման օբյեկտներում մասնագիտացված միջուկային ռեակտորների հաստատումն ու ընդունումը, ասել է նա, առաջին հրամանը ստորագրելուց առաջ։ Նա նաև հավելել է, որ հրամանագիրը կստեղծի հատուկ ներկայացուցիչ պաշտոն Միացյալ Նահանգներում եւ ռազմավարություն միջուկային տեխնոլոգիաների արտահանման համար։ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը համաձայն Սիրիայի հետ գործարքներ կատարելու նոր լիցենզիայի չեղարկել է սիրիական ավիաընկերությունների, մի շարք բանկերի եւ նավագնացության ընկերությունների նկատմամբ պատժամիջոցները, սակայն նշել է, որ Ռուսաստանի, Իրանի եւ Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետության հետ գործարքները շարունակում են արգելված մնալ։ Այս ընդհանուր լիցենզիան թույլ չի տալիս Ռուսաստանի Դաշնության կառավարության, Իրանի կառավարության, Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետության կառավարության համար կամ նրանց անունից որևէ գործարք կատարել կամ կապված լինել ապրանքների, տեխնոլոգիաների, ծրագրային ապահովման, միջոցների, ֆինանսավորման կամ ծառայությունների փոխանցման կամ տրամադրման հետ դեպի Իրան, Ռուսաստան կամ Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետությունից կամ Իրանից, ասվում է լիցենզիայում։ Լիցենզիայի հավելվածում թվարկված են այն ընկերությունները, կազմակերպությունները եւ անհատները, որոնց հետ այժմ թույլատրվում են գործարքներ կատարել, այդ թվում Սիրիական արաբական ավիաուղիները, Սիրիայի առևտրային բանկը, Սիրիայի կենտրոնական բանկը, Սիրիական գազային ընկերությունը, Սիրիական նավթային ընկերությունը, Լաթակիայի նավահանգիստը, Սիրիայի էներգետիկայի նախարարությունը եւ Սիրիայի զբոսաշրջության նախարարությունը։ ԱՄՆ-ի կողմից Սիրիայի դեմ պատժամիջոցները կասեցնելու որոշումը երկու երկրների միջև նոր հարաբերությունների հաստատման առաջին քայլն էր, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիո։ Այսօրվա գործողությունները ներկայացնում են նախագահի տեսլականի իրականացման առաջին քայլը Սիրիայի եւ Միացյալ Նահանգների միջև նոր հարաբերությունների վերաբերյալ։ Նախագահ Թրամփը Սիրիայի կառավարությանը հնարավորություն է տալիս խթանել խաղաղությունն ու կայունությունը, ինչպես Սիրիայի ներսում, այնպես էլ հարևանների հետ Սիրիայի հարաբերություններում, ասել է Ռուբիոն պետդեպարտամենտի կողմից հրապարակված հայտարարության մեջ։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ ԱՄՆ-Իրան բանակցությունների 5-րդ փուլն ավարտվել է առանց որևէ համաձայնության։ Կողմերը համաձայնել են շարունակել քննարկումները, հաղորդում է Wall Street Journal-ը։ Ավելի վաղ Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավար Աբբաս Արաղչին հայտարարել էր, որ Իրանն ու Միացյալ Նահանգները ավելի մեծ փոխհմբռնման են հասել Հռոմում Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններից հետո։ Հռոմում ԱՄՆ-Իրան բանակցությունների 5-րդ փուլն ավարտվեց առանց համաձայնության, սակայն կողմերը համաձայնեցին շարունակեն քննարկումները։ Պնդում է հրատարակությունը։ ԱՄՆ-ն եւ Իրանը ձգտում են սահմանել Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ նոր համաձայնագրի պարամետրեր, իսկ համաձայնագրի կարևոր մանրամասները նախատեսվում է քննարկել ավելի ուշ։ Մոսկվայի հետ հարաբերությունների կարգավորումը ավելի կարևոր է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի համար, քան միջնորդ լինելը ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման հարցում։ Այս մասին ասել է միջազգային եւ անվտանգության հարցերի գերմանական ինստիտուտի ավագ գիտաշխատող Սաբինա Ֆիշերը։ Այս մասին հայտնում է Շպիգելը։ Նրա խոսքով Թրամփը կարող է հրաժարվել հակամարտության կարգավորման հարցում միջնորդությունից, եթե այդ գործընթացը խոչընդոտ դառնա Ռուսաստանի հետ հարաբերությունների կանգնման համար։ Ֆիշերը հավելել է, որ ուկրաինական կողմը Թրամփի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի շփումներն ընկալում է որպես պոտենցիալ սպառնալիք։
Եղանակը առաջիկա օրերին։ Հայաստանի տարածքում մայիսի 27-ին կեսօրից հետո 28-ից 30-ին, գիշերը եւ կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում սպասվում է նաեւ կարկուտ։ Մայիսի 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Մայիսի 27-ի երեկոյան 28-ից 30-ին, գիշերը եւ կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում։